ստեղծագործում եմ սյուրալիստական եւ աբստրակտային ոճերի մեջ, օրինակ ամենահոգեհարազատ նկարի մասին եմ ուզում խոսել, այս նկարի մասին, որը վերնագիր չունի, իսկ ինչու չունի, մտածեցի, որ այս անգամ հենց դիտորդը գտնի իրեն համար վերնագիր, գտնի փնտրի այն ամենը, ինչ որ իրեն ավելի հոգեհարազատը եւ հենց ինքը անվանի նկարները ինչպես որ կցանկանա։ Լիլիթ Եղիազարյանը ստեղծագործում է մանկուց։ Նա գեղեցիկը տեսնում է բնության եւ կնոջ մեջ։ Երիտասարդ նկարչուհու ստեղծագործական ոգեշնչման աղբյուրը եղել են Պաբլո Պիկասոյի, Սալվադոր Դալիի եւ հատկապես Գարզուի կտավները նրանց ստեղծագործական ուղին։ Նա փնտրում է ինքնադրսևորման նոր ճանապարհներ։ Ինձ փորձեցի նաև կոլաժային, այսպես ասած, ժանրի մեջ, սրանք նոր աշխատանքներ են, նոր եմ սկսել այսպես աշխատել, առաջին ցուցադրությունն է, խորհրդանշում են սեր, մտածմունք, հույզեր, ցանկացել եմ, ասելիքս այն է եղել, որ թեկուզ այս նյութով ես կարողանամ դիտորդին ինչ-որ հաղորդագրություն ուղարկեմ եւ դիտողը գտնի այն ամենը, ինչ որ փնտրում է։ Լիլիթը նկարչուհու իր գործունեությունը ծավալում է նաև Երևանի համազգային եւ երաժշտական կոմեդիայի թատրոններում որպես բեմանկարիչ։ Երկնկարչությունը դա երկու նրանջների վրա է ինձ մոտ դրված եւ երբեք չեմ առանձնացրել երկ թե նկարչություն։ Նկարելով երգում եմ, երգելով նկարում։ Pop, jazz, blues ժանրերում հանդես եկող նկարչուհի երգչուհին ստեղծագործում է նաև ժողովրդական երգի ժանրում։ Գրում է Սասնա եւ Մշո բարբարներով։ Նրա խոսքերով երգելու եւ նկարելու ձիրքը ժառանգել է քանդակագործ եւ երաժիշտ պապիկներից։ Հասնիմ Սարը մատաղ կանեմ, խաղաղություն ես կխնդրեմ, մեր երկրին խաղաղ երկնքին, աղավ լիներ մեր երդիկի։ 2016 թվականին երիտասարդ նկարչուհի երգչուհին Արմեններ երիտասարդական համույթի հետ Փարիզում մասնակցել է Փարիզյան աստղեր երգի միջազգային մրցույթ փառատոնին, որտեղ ստացել է առաջին մրցանակ։ Փարիզում գտնվելու օրերին երգչուհին մասնակցել է նաև բարեգործական համերգի, որը համընկել է ապրիլյան պատերազմին, որի պատճառով համերգի կազմակերպիչը Փարիզյան հայ համայնքը անմիջապես փոխել է բարեգործական համերգի հասցեատիրոջը, առավել կարևորելով ստեղծված իրավիճակի առաջացրած խնդիրները։ Երիտասարդ նկարչուհի երգչուհին լի է ստեղծագործական եռանդով։ Նկարչությունն ու երաժշտությունը միաձուլելով նա իր համար կերտում է մի յուրօրինակ աշխարհ։